19-րդ դարը հայ ինքնության խզումների և բաժանումների ժամանակաշրջան էր։ Իրարից գրեթե անկախ արևմտահայ, արևելահայ և գաղութահայ մշակույթներում ի հայտ եկան նոր անուններ։ Եղան արվեստագետներ, ովքեր արժանիորեն հաստատվեցին հայ արվեստի պատմության մեջ։ Եղան եւ այնպիսիք, ում ստեղծագործություններն այդպես էլ քաղաքացիություն չստանալով հայրենիքում մնացին հանիրավի մոռացված։ Նրանցից մեկը նկարիչ մտավորական Արշակ Ֆեդվաճյանն էր։ Ֆեդվաճյանը ծնվել է Տրապիզոնում։ Օսմանյան կառավարությունը Կոստանդնուպոլսի գեղարվեստի վարժարանի օշտված սանին կրթաթոշակ է տրամադրում Իտալիայում գեղարվեստական կրթություն ստանալու համար, պայմանով, որ վերադառնալու և ստեղծագործելու է Թուրքիայում։ Ֆեդվաճյանին, սակայն, այլ ճանապար էր վիճակված։ Բարեբաստիկ մի հանգամանքով նրան իր մոտ է հրավիրում մի բարձրաստիճան անձնավորություն, հայ նշանավոր մի անձնավորություն, որը նրան առաջարկում է հրաժարվել Հռոմի մրցանակից և ընդունել իր հովանավորությունը, իր նյութական օժանդակությունը և իր նյութական միջոցներով մեկնել ուրեմն Հռոմ այնտեղ սովորելու։ Պայման է դնում այս բարեգործը, անհայտ բարեգործը, որ իր անունը չպիտի հրապարակի, իր բարեգործության մասին չպիտի խոսի ուրիշ տեղ և պիտի իր վրսինը ծառայեցնի իր ժողովրդին։ Սա արդեն կյանքի ծրագիր էր, որ տրվում էր Ֆեդվաճյանին։ Հրաշք էր, ինչպես այդ մարդը հայտնվեց, ինչպես ընտրեց Ֆեդվաճյանին, ինչպես հղացավ այդ գաղափարը։ Արշակ Ֆեդվաճյանը Հռոմի Սան Լուկա գեղարվեստի ակադեմիայում ուսանելուց հետո Պոլիս չվերադարձավ։ Իտալացի ուսուցիչը նույնպես հուշել էր, որ արվեստագետի համար առավել շահեկան է ստեղծագործել հայրենիքում և աշխարհին ճանաչելի դարձնել անհայտ մշակույթը։ Իտալիայում մխիթարյան միաբանությունում, ապա Ավստրիայում նա երկար ուսումնասիրում է հայ մանրանկարչությունը։ Գույների թանձրությունն ու միաժամանակ մեղմ համադրությունը գրավում են երիտասարդին և արտացոլվում նրա կտավներում։ ՀԱ 1890-ական թվականներին Վիեննայի սրճարաններում երիտասարդ արվեստագետների բանավեճերում խմորվում էին արվեստի նոր ուղղությունները։ Այդ տարիներին ծնվեց Գուստավ Կլիմտի համաշխարհային հռչակ ձեռք բերած «Սեցեսիոն» խումբը։ Այս մթնոլորտում էր ստեղծագործում ազատ նկարչի կարգավիճակով Վիեննա տեղափոխված Արշակ Ֆեդվաճյանը։ Դեռևս Պուլսում Ֆեդվաճյանը զարմանալի արագությամբ տիրապետում է ջրաներկի տեխնիկային։ Նրան սկսում են նկարներ պատվիրել Պոլսի օտարերկրյա հյուպատոսներն ու թուրք բարձրաստիճան պաշտոնյաները։ Կարճ ժամանակ անց նա հայտնի է դառնում որպես վիրտուոզ ջրանկարիչ։ ՀԱ 1895 թվականին Ֆեդվաճյանը մեկնում է Պետերբուրգ ու դառնում նկարիչների կայսերական ընկերության անդամ, ստանում պրոֆեսիոնալ ջրանկարչի վկայական։ Նկարչին գրավում են ռեալիստական արվեստն ու ռուսական գեղարվեստական դպրոցի նվաճումները։
այս տարիներին ստեղծված որոշ գործեր անշուշտ կրում են ժամանակի ռուս գեղանկարիչների ազդեցությունը, սակայն դրանցից շատերը, մասնավորապես դիմանկարները, բացառիկ վարպետությամբ արված ջրաներկ գործեր են։ Նա սքանչելի վարպետ է կանացի դիմանկարների և ընդհանրապես դիմանկարների, բայց հատկապես կանաց դիմանկարներն է, որ նա ստեղծել է մեծ վարպետությամբ, դրանք ոչինչով չեն զիջում համաշխարային արվեստի ամենաընտիր դիմանկարներին, այսինք Կրամսկոյի, օրինակ Անծանոթու դիմանկարի կամ մյուսների։ Մի ուրիշ հանգամանք էլ կա, Ֆեթվաճյանը արվեստի պատմության մեջ էլ բացառիկ է, ոչ միայն հայ արվեստի պատմության մեջ, որ նա մեծ ջրաներկեր է նկարում, ոչ թե փոքր ջրաներկեր, այսինքն շատ մեծ չափի ջրաներկ աշխատանքներ է նկարում, և դա արդեն առաջին ցուցահանդեսներում այցելուները նշում էին, որ զարմանալի բան ենք տեսնում, ջրաներկը վարժված ենք տեսնելու փոքր չափերի, իսկ այստեղ մեզ մատուցում է Ֆեթվաճյանը մեծ չափերի ջրաներկ աշխատանքներ, և այդ սևամորդ ծխող կինը, օրինակ, նրա ջրաներկով արված բացառիկ շատ մեծ պատկերներից մեկն է։ Ջրաներկը պետք է շատ զգուշ վարվես, նախ պետք է մշակես թղթի մակերեսը ջրով, և ապա սկսես ուրեմն շատ թափանցիկ շերտով դնել վրձնով, ուրեմն ճիշտ չափով բացված ջրի մեջ բացված ներկը, ճիշտ չափով կարողանաս վրձնով ուրեմն տեղադրես թղթի վրա և ժամանակին կանգ առնես, որպեսի նկարի մակերեսը ցեխի չվերածվի, լինի թափանցիկ պարզություն։ Ջրաներկը չի սիրում երկրորդ, երրորդ, չորրորդ չեր, չի հանդուրժում, ջրաներկը պետք է աշխատես համարձակ, արագ, այսինքն շատ քմահաճ տեսակն է տեխնիկայի, նա անընդհատ ուշադրություն է պահանջում իր նկատմամբ ջրաներկը, և Ֆեթվաճյանը այս իմաստով բացառիկ վարպետ է։ Պետերբուրգում եղած տարիներին Ֆեթվաճյանը հրապուրվում է ճարտարապետությամբ և ռուսական հնագիտական ընկերության անդամ դառնալով ճամփորդելու ուղիներ փնտրում դեպի հայրենիք։ Այս ընթացքում նա հասցնում է անհատական ցուցահանդես կազմակերպել Բաթումում, ապա Բաքվում, Թիֆլիսում և Պյատիգորսկում։ Հայաստանում նա արդեն բավականաչափ հայտնի նկարիչ էր, սակայն Հայաստանը նրան անհայտ էր և միաժամանակ ձգող։ Բանաստեղծական Տրապիզոնը, ուր ծնա և ապրեցայում երեխայությունը, Պոլիսը, ուր անցան իմ պատանեկության երաս տարիները, Իտալիան, ուր ապրեցի առաջին երիտասարդությանս բաբախուն խանդավառությունը, ապա Ավստրիան, Ֆրանսիան, Գերմանիան, Ռուսաստանը, ուր մնացեցի իմ խոհերը և մայրաքաղաքներում, ուր լուրջ և բարձր շրջաններում անցուցի լավ բաները գնահատելու կարողությանս հասունության տասնյակ այլ տարիներ, Բոլորը խունացան, գորշացան միանգամայն 1900-ի հունիս ամսի այն հավետ անմոռանալի գեղեցիկ առավոտյան, երբ Թիֆլիս Ալեքսանդրապոլ գնացքը հևի-հև վերելքով անցավ ձորագետի դյութական հովիտեն և կանգ առավ Շիրակի դաշտում։ Նկարիչը տեսնում է Անին ու Զվարթնոցը։ Ֆեթվաճյանը անակնկալ հարստություն գտածի պես իր ունեցած միակ զենքով փորձում է յուրացնել հայ ճարտարապետական կոթողների, ինչպես ինքն է ասում, հայ հանճարի ավիրված ու անմշակ բեկորները։ Անին տեսնելուց հետո նա անդառնալիորեն կապվում է հայրենի հողին ու քարին, իր պարտքը համարելով բարեխիղճ ազգագրագետի պես արձանագրել հայ մշակույթի ամեն մի բեկոր, ճարտարապետական կառույցից մինչև հագուստի մանրամասներ։ Այդ տարիներին
Անիում աշխատում էր նաև Նիկողայոս Մարի հնագիտական արշավախումբը։ Ֆետվաճյանը հայ իրականության մեջ ճարտարապետական բնանկարի հիմնադիրն է։ Նա առաջին արվեստագետն է, ով գեղանկարչության նյութ է դարձնում ճարտարապետական կոթողը։ Ստեղծում է 30 կտավից բաղկացած անիներ շարքը, որոնք ցուցադրվում են նաև Հայաստանից դուրս։ Այս մեծադիր թղթապանակները զարմանալի հարստություն են պարունակում։ Քարակերտ Բեկորների 1500 մատիտանկար, որ նկարիչն արել է հայաստանյան ճամփորդությունների ընթացքում։ Ժամանակի ու պատմական տխուր անցքերի բերումով Ֆետվաճյանի արձանագրած կոթողները մասամբ կամ ամբողջությամբ ավիրվել են և նրա ստեղծագործություններն այսօր իրավամբ ունեն նաև փաստագրական արժեք։ Արշակ Ֆետվաճյանը հենց այդ մտքով էլ արել էր։ Նա ասում էր, ես որպես նկարիչ սրանց չեմ նկարում, այլ որպես հնագետ, որպես ճարտարապետ, որպիսի աշխարհին ցույց տամ, թե ինչ է ստեղծել հայ հանճարը։ Եվ այդ մտքով էլ նա ցուցադրեց Եվրոպայում և Ամերիկայում, և դա ստիպեց շատ տեսաբանների ճարտարապետության իրենց կարծիքը փոխելու հայկական ճարտարապետության մասին, երբ որ ասում էին, որ բյուզանդական են, արաբական են, բայց աշխարհը տեսավ, որ դրանք հայկական են, և հայերն են հսկայական նյութ տվել և բյուզանդական ճարտարապետությանը, և արաբականի, և ինչպես մարդն էր ասում, անին է եղել ընդօրինակման աղբյուր, և ոչ թե անեցիներն են ընդօրինակել ուրիշներին։ Աղետալի 1915 թվականն ու ծավալվող գաղթը պատմական բնաշխարից մաքրում ու ժամանակի անողոք ոչնչացմանն էին հանձնում նաև մշակույթը։ Սուրբ Էջմիածնի բակերում թշվառ ու սովյալ գաղթական կանանց մեջ Ֆետվաճյանը նկարչի թափանցող հայացքով տեսնում ու վերստեղծում է ավանդական հայ կնոջ գունեղ արտաքինը։ Արհավիրքի սպասող փութաջանությամբ նա ստեղծում է իր երկրորդ հիանալի շարքը՝ Տարազները։ Նրա մեծագույն ծառայություններից մեկն է մեր ժողովրդին, որ նա կարողացավ նկարել և մեկ ընդմիշտ արձանագրել մեր հայ կանանց ազգային տարազը։ Ազգային տարազի նմուշները բազմաթիվ գավառների, որ պահպանվել են այսօր նրա աշխատանքներով, դրանք սքանչելի նմուշներ են մեր դարավոր ազգային հագուստի, և ոչ թե պարզապես դրանք նմուշներն են մեր հագուստի, այլ դրանք ամեն մեկը գեղանկարչական սքանչելի մի աշխատանք է, որտև այդտեղ դրոշմված է նաև ազգային բնավորությունը, այդտեղ դրոշմված է հայ կանանց գեղեցկությունը, այդտեղ դրոշմված է հայ կանանց ճաշակը, ահա այդ բոլորը դա պատմական հիշողություն է։ Ես ապշեցի, թե ինչպիսի տակտ են հանդես բերում կանեք իրենց հագուստների գույներն ընտրելիս։ Ոչ մի կնոջ վրա չտեսա անճաշակություն վկայող որևէ բան։ Նույնիսկ այնպիսի համարձակ համադրությունների մեջ, ինչպիսին կարմիրն ու կապույտն են, որոնք ինչպես հայտնի է իրար չեն հանդուրժում, այնպիսի տակտով էին կարմրի համար ընտրված համապատասխան ինտենսիվությամբ կապույտներ, որ դրանք ոչ միայն իրար չէին խանգարում, այլ նույնիսկ շահում էին փոխադարձ հարևանությունից։ Գույների այս բնազդը անկասկած շրջապատի բնությունն է թելադրում։ Կոլորիտի այս բնազդը ներհատուկ է մեր բոլոր հայրենակիցներին։ Դա անպայման ազգային է, բայց կանանց մեջ ավելի է զարգացած։1918 թվականին
Հայաստանի Հանրապետության ստեղծումը խանդավառում է նկարչին, հույսն է շնչում։ Կառավարության պատվերով Ֆետվաճանը նկարում է Հայաստանի առաջին Հանրապետության թղթադրամներն ու նամականիշերը։ Մասնագետների կարծիքով Ֆետվաճանի ստեղծած թղթադրամները համարվում են մինչև այժմ եղածներից լավագույնը։ Դրանք ոչ միայն արվեստի գործեր են, այլև տպագրական առումով անթերի են և գործնականում բացառվում է դրանց կրկնօրինակումը։ 1919 թվականին Հայաստանի Հանրապետության ելևմտից նախարարությունը գործողում է Ֆետվաճանին Եվրոպա, տպագրելու նամականիշներն ու թղթադրամները։ Ֆետվաճանը պլանավորում էր արագ գործն ավարտել ու վերադառնալ։ Աշխատանքներն ու ունեցվածքը թողնելով Թիֆլիսում, վերցնում է հայկական թեմաներով կտավներն ու ճանապարհվում։ Նա պատկերացնել անգամ չէր կարող, որ վերադարձի հնարավորություն այլևս չի լինելու։ Փարիզում և Անգլիայում տպագրված դրամներն ու նամականիշերը գործնականում շրջանառության մեջ մտնել չեն հասցնում։ Մինչ այդ, սակայն, Ֆետվաճանը հասցնում է Լուվրում և Լոնդոնում, Վիկտորիա և Ալբերտ թանգարանում ցուցադրել Անիի շարքն ու տարազները։ Ցուցահանդեսները մեծ հաջողություն են ունենում։ Եվրոպայի հայ մամուլը հեղեղվում է Ֆետվաճանի ու հայ մշակույթի մասին հոդվածներով։ Ստեղծագործական հաջողություններին, սակայն, հաջորդում են ճակատագրական իրադարձությունները։ 1920 թվականին Հայաստանում հաստատվում է բոլշևիկյան իշխանություն։ Դաշնակցական գործիչները նկարչին հավատացնում են, որ հայրենիքում այլևս անելիք չունի։ Ֆետվաճանը մեկնում է Միացյալ Նահանգներ և հայտնվում հոգեկան ու նյութական ծայրահեղ ծանր վիճակում։ Ամերիկայում, Նյու Յորքում հայտնվեց շատ անձուկ վիճակի մեջ, որովհետև առանց ծանոթության, առանց կապերի, առանց նյութական միջոցների, գրեթե հուսահատական վիճակի մեջ և գրեթե պատրաստ ուղղակի անձնասպանության։ Եվ այդ վիճակի մեջ հրաշքով նրան այցելում է Մանուել Տեր Մանուելյանը, որը առաջին Հանրապետության Միացյալ Նահանգներում գործող 4 հյուպատոսներից մեկն էր։ Մանուել Տեր Մանուելյանը ինքն էլ բացառիկ մարդ էր, որովհետև պատանեկան հասակում մի կերպ դուրս գալով Թուրքիայից, Եվրոպայից հասել էր Եվրոպա և Եվրոպայից կարողացել էր հասնել Ամերիկա և ինքն իրեն ստեղծել, ասենք այսպես, ինքն իրեն ստեղծել, դառնալ բարեկեցիկ անձնավորություն և Ամերիկան պատուհասած առաջին համաշխարհային ճգնաժամի ժամանակ Մանուել Տեր Մանուելյանի ընտանիքը բավական բարեկեցիկ վիճակում էր։ Մանուել Տեր Մանուելյանը կարողացավ իսկույն գնահատել Ֆետվաճանի կարևորությունը և անմիջապես Ֆետվաճանին առաջարկեց այդ վիճակից դուրս գալու համար, առաջարկեց իր հետ գնալ Բոստոն և ապրել իր ընտանիքում։ Եվ նա հասկանում էր, որ Ֆետվաճանի նման անձնավորության ոչ թե միայն պիտի սատարել, օգնել նրան դուրս գալու այս վիճակից, այլ որ Ֆետվաճանը ազգային բացառիկ դեմք է և նրա ներկայությունը իր կյանքի մեջ կարող է իր կյանքը հարստացնել, իր զավակներին օրինակ լինել։ Եվ Բոստոնը, որ Ամերիկայի աթենքն էր այն ժամանակ, Բոստոնը պետք է դառնար Ֆետվաճանի 25 տարիների հանգրվան։ Եղեռնից ու սովետական ռեպրեսիաներից հետո Բոստոնը արևմտահայ ու արևելահայ մտավորականության մի ստվար հատվածի ապաստանն էր։ Այստեղ էին բանաստեղծ Համաստեղը, հայրենիք լրագրի խմբագիր Հովանես Չակմակչյանը, Վարդգես Ահարոնյանն ու կինը, Արմենուհի Տիգրանյանը։ Նրանց ու Տեր Մանուելյանների ընտանիքի հետ Ֆետվաճանը կարողանում էր հաղթահարել օտարության զգացումը, մշտապես չկորցնելով վերադարձի հույսը։ 20 երկար ու ձիգ տարիների ապարդյուն այդ սպասումը, սակայն, հյուծում էր Ֆետվաճանին։
որպես ստեղծագործող նա ոգեզրկվում էր, որպես մարդ տկարանում։ Արշակ Ֆետվաճյանը կյանքի մեծագույն զրկանք էր համարում հայրենիքից հեռու լինելը։ Ասում են, գրպանում մշտապես պահում էր 12 անգլիական ոսկի որպես ճանապարհածախս։ Ինքը քանի անգամ դիմել էր Հայաստան գալու համար, բայց իրեն պարբերաբար մերժել էին, և միայն կյանքի վերջում նա կարողացավ թույլատրություն ստանալ գալ Հայաստան, մանավանդ այն ժամանակերի, երբ սկսվել էր մեծ հայրենադարձությունը, և արդեն ամերիկահայ քարավանը կազմավորվում էր, արձանագրվում էին Հայաստան գալու համար, մոտ 100 ընտանիք արձանագրվեցին, և Ֆետվաճյանը իր ձեռքով իր բոլոր գործերը տեղավորեց սնդուկների մեջ, և պատրաստում էր այդ բոլորը իր հետ բերել Հայաստան, բայց անողոք հիվանդությունը իրեն գամեց մահճին, և ինքը չհասցրեց տեսնել նոր Հայաստանը, և վախճանվեց, և իր աճյունը և նկարները, ուրեմն, ամերիկահայերի քարավանը փոխադրեց Հայաստան։ Նրա աճյունը ամփոփվեց ստեղ, նկարիչ Սեթրակ Աղաջանյանի աճյունից ոչ հեռու, բայց դժբախտաբար գերեզմանը կորած է նրա։ Ազգային պատկերասրահի Արշակ Ֆետվաճյանի ֆոնդը առանձնահատուկ մեծ է, և պատճառը միայն նկարների քանակը չէ։ Հուշաձեռագրային բաժնում պահպանվում է Ֆետվաճյանի գրական ժառանգությունը, որը նրան առանձնացնում է իր ժամանակի և առհասարակ հայ արվեստի պատմությանը հայտնի նկարիչներից։ Նա տարիներ շարունակ, հատկապես Բոստոնում ապրած տարիներին, գրում է հայ և համաշխարհային արվեստի պատմության հատորներ, 100-ից ավելի բանաստեղծություններ ու աֆորիզմներ։ Ֆետվաճյանը ուղղակի զարմանալի մի կամքի ուժով օր առ օր գրել է համաշխարհային արվեստի պատմություն հայերեն։ Այդ հատորները ձեռագրով են դրանք գրված. հայ արվեստի պատմություն, ռուս արվեստի, հոլանդական, գերմանական, իտալական, տարբեր ամսագրերից, հանդեսներից, լրագրերից նկարներ է կտրել, այս կամ այն արվեստագետին վերաբերող փակցրել, զանազան ուրեմն հանդեսներ է թերթել, արվեստի պատմության հանդեսներ, ռաճակավոր հանդեսներ, այդտեղից նշումներ է արել, թե որ արվեստագետի մասին ինչ հոդված կա, որ արվեստի գործի մասին, և դրանք բերել է տովատակերում, ինչ կարդալ այս կամ այն արվեստի նկատմամբ։ Եթե 40-ական թվականներից հետո մեզ մոտ պարբերաբար հրատարակվեին այս հատորները, հիմա մեր երիտասարդությունը վաղուց իր ձեռքի տակ կունենար համաշխարհային արվեստի պատմությունը հայերենով, հատորներով, և դրա հիման վրա կարող էին գրվել նոր հատորներ, նոր աշխատություններ։ Դժբախտաբար մենք կախման մեջ ենք այսօր զանազան այլ լեզուներով գրված գրքերից։ Արշակ Ֆետվաճյանը այն եզակի մտավորականներից է, որին կարելի է ասել, որ նա նկարիչ է, ճարտարապետ, գրականագետ, պատմաբան, բանաստեղծ, և այդ բոլորի հիմնավորումը դուք կտեսնեք մեր ազգային պատկերասրահի ֆոնդերում, որտեղ հանգրվանում է նրա ջրանկար, գեղանկար գործերը, մատիտանկարները, որոնք հասնում են մոտ 2000-ի։ Իսկ սկզբան է ստեղծագործելով, մինչև մահնա մտածել է միայն նրա մասին, որ իր ամբողջ ստեղծածը հանգրվանի Հայաստանում, դրա տերը լինի հայը, իր ստեղծածը դաստիարակի հային։ Արշակ Ֆետվաճյանը ապրեց հայության համար ծանր դարաշրջանում, ստեղծագործեց փորձելով փրկել հնարավորը հայ մշակույթի անունը, տեղը, քաղաքացիության իրավունքը մարդկության պատմության մեջ։ Իրեն տրված շնորի չափով դա նրան հիրավի հաջողվեց, սեփական անունը սակայն թողնելով հանիրավի մոռացված։